Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր մենք գանդրադառնանք մեր Տիրոջ և Տիրոջ և Փրկչի Հիսուս Քրիստոսի ավետարանական քարոշության ընթացքին, թե ինչպիսին էր այդ ընթացքը և այդ քարոշության ընթացքում Քրիստոս ինչպես էր ներկայանում, ինչպես էր նա գործում բարիս բուն իմաստով։ Այժմ կարդանք ուրեմն այդ քարոշության ընթացքին բոլոր ավետարանիչներն են անդրադառնում այսօրվա հատվածը, որ պիտի կարդանք, բացի Հովհաննես ավետարանչից, մյուս ավետարանիչներն են անդրադառնում, մենք կարդանք Մատթեոսի ավետարանից հատված։ Հիսուսի քարոշության ընթացքը։ Եվ Հիսուս շրջում էր Գալիլայի բոլոր կողմերը, ուսուսանում էր նրանց ժողովարաներում, քարոզում էր արքայության ավետարանը և բժշկում ժողովրդի մեջ եղած բոլոր հիվանդություններն ու բոլոր ախտերը։ Եվ նրա համբավը տարածվեց ամբողջ Ասորիքում, և նրա մոտ բերեցին բոլոր հիվանդներին, որոնք տարապում էին պես-պես ցավերով ու տանջանքներով, և դիվահարների, և լուսնոտների, և անդամալուսների, և նրանց բժշկեց։ Եվ Գալիլայից, Դեկապոլսից, Երուսաղեմից, Հրեաստանից և Հորդանանի մյուս կողմից բազում ժողովուրդ նրա ետևից էր գնում և բժշկեց նրանց։ Եվ երեկո եղավ, նրա մոտ բազում դիվահարներ բերեցին։ Եվ նա խոսքով դևերին հանեց ու բոլոր հիվանդներին բժշկեց, որպեսզի կատարվի Եսայի մարգարի բերանով ասված խոսքը. Նա մեր հիվանդությունները իր վրա վերցրեց և մեր ցավերը կրեց։ Դերևս այս վերջին նախադասությունը մեզ արդեն ներկայացնում է բուն Քրիստոսի առաքելությունը, թե որն է նրա առաքելությունը, ինչպես մարգարեն էր մարգարեանում, նա մեր բոլոր հիվանդությունները իր վրա վերցրեց և մեր բոլոր ցավերը կրեց։ Հիսուս իմանալով, որ իր ժամանակը կարճ է և սահմանափակ, այդ կարճ ժամանակի մեջ նա պետք է հասցնի բոլոր տեղերում լինել և փորձել բոլորին ներկայացնել Աստծո արքայության ավետարանը, քարոզել նրան Աստծո, նրանց Աստծո ծրագիրը, ծրագրի մասին խոսել և իհարկե ամենուր, ուր որ նա գնում էր, նա պետք է իրեն ուղված բոլոր խնդիրներն ու հոգսերը վերցնելով իր վրա լուծեր և բոլոր մարդկանց պահանջները կատարել։ Եվ դրա համար ավետարանն ասում է, որ նա Գալիլայի բոլոր կողմերում էր շրջում, նաև շեշտում է, որ Ասորիքում տարածվեց լուրը Հիսուս Քրիստոսի մասին։ Մենք դերևս ավելացնենք, որ Ասորիքով չսահմանափակվեց և ամենուր, ուր որ լսում էին Հիսուսի մասին, տարբեր տեղերից աջապարում էին, տարբեր տեղերից շտապում էին Իսրայելին, ուրեմն Հրեաստանին և Գալիլային հարող երկրներից մարդիկ լսելով գալիս էին, ընտրում էին Հիսուսին, գտնում էին նրան և նրան դիմում էին տարաբնույթ հարցերով։ Եվ Քրիստոս Հիսուս իր առաքելության և իր կոչման հավատարիմ բոլորին պատասխանում էր, բոլորի խնդիրները կատարում էր։ Այստեղ խոսվում է այն մասին, որ մեծ էին, որը բազմության մեջ քանակ այն մարդկանց, ովքեր դիմում էին Քրիստոսին բժշկության համար, նաև դիվահալածության համար, շատերը բերում էին իրենց սավակներին, բերում էին դիվահար, լուսնոտ, կահ, կույր, հաշմանդամ, տարբեր ցավերով տարապող
Մարդկանց և Հիսուս բոլորին բժշկում էր։ Ոչ մեկին չէր անտեսում, ոչ մեկին չէր մոռանում։ Որպես իսկապես Տեր, ճշմարտապես Տեր, նա Տեր էր մեր բոլորի հոգսերին և մեր բոլոր խնդիրներին։ Եվ ընթացքը այս քարոզչության կամ Հիսուս Քրիստոսի առաքելության նույն էր իր առաքելության սկզբից մինչև իր տնօրինությունների ավարտը։ Չկա մի պահ Հավիտարանի մեջ և իր կյանքի այդ երկրային կյանքի ընթացքում չկա մի դրվագ, որ ուղղակի Քրիստոս անգործության մատնվեր և կամ իր մասին ուղղակի հոգար, իր մասին մտածեր և իր հանգիստը փնտրեր։ Ընդհակառակը նա անգամ գիշերները չէր հանգստանում և այդ գիշերները ինքեր անց էր կացնում աղոթների մեջ, և գիտենք, որ ինքը նրով միաժամանակ նաև կատարյալ Աստված, ինքը կարիք չուներ աղոթների, աղոթում էր մեզ համար, աղոթում էր իրեն շրջապատող մարդկանց համար, աղոթում էր, որպեսզի Աստծո լույսը տարածվի ամեն օր, ամենուր, և հնարավորինս շատ մարդիկ ընդունեին այդ լույսը և խավարի մեջ չմնային, որպեսզի փրկվողների, Աստծուն ճանաչողների թիվը ավելի մեծ լիներ։ Եվ ինչպես Ավետարանի մեջ ասում մի այլ տեղ, որ իսկապես մեկ մեղավորի ապաշխարության համար և մեկ փրկվողի համար ինչպիսի ուրախություն է տիրում երկնքում Տերը, շտակները ինչպես են ցնծում և ուրախանում այդ մեկ փրկվողի և ապաշխարողի համար։ Ուրեմն, պետք է գիտակցենք և հասկանանք, որ մեր առաքելությունը պետք է նմանվի մեր Տիրոջ առաքելությանը։ Եթե մենք կոչված ենք մեր մասնագիտությամբ երկրի, մեր ժողովրդի, մեր հայրենիքի համար աշխատելու, ծառայելու, տեխնելու, ուրեմն այն պիտի լինի անդադար։ Եվ ժամանակը, ինչպես Քրիստոս է ասում, ծախույ պետք է առնենք, այսինքն այդ ժամանակը կարճ է, և այդ կարճ ժամանակը պետք է օգտագործենք թե մեր հոգիների փրկության համար, և թե մեզ շրջապատող, մեզ համար տանք, մեր ազգակիցների, մեր հայրենակիցների համար։ Այժմ դառնանք հարցերին։ Ինչու զատիկը և որոշ տոներ շարժական են։ Այո, եկեղեցական տարին, օրացույցային տարին հիմնականում բաժանում է երկու մասի՝ շարժական և անշարժ տոների։ Եվ դրանք պայմանորված են հենց զատկական տոնի հետ և նրա շարժականության հետ։ Բուն տոնը և քրիստոնեական եկեղեցու տիսական այդ տարվա տոնացույցի գլխավոր տոնը, դա զատիկն է, Սուրբ հարությունն է։ Եվ այդ հարության տոնի հետ է կապված ամբողջ տիսական տարին մեր տոնացույցային, ուրեմն նահուսակը և ժամանակացույցը։ Բուն հարության տոնը պայմանորված է նրանով, ինքը նախասենք, որ ինքը շարժական է, հենց բուն զատիկը, զատկական տոնը շարժական, թերևս հարցը, որ մեզ ուղղված է, հիմնականում կապված է հենց զատկի հետ, ինչու այդ զատիկը անընդհատ շարժվում է առաջ կամ հետ։ Զատկի տոնը եկեղեցու կողմից սահմանվել է հետևյալ կերպ։ Գիտենք գարնանային գիշերահավասարը, գարնանամուտը խորհրդանշող և ինքը զատիկը, քանի որ հարության տոն է և գարունը հենց ինքը հարության խորհուրդ ունի, ձմեռը ամեն ինչ մահանում է և մահվան
կամ հանգստյան խորուրդ ունի, իսկ գարունը արդեն զարթունքի, վերազարթունքի, վերակենդանացման և հարության խորուրդ ունի, դրա համար զատիկը Եկեղեցու կողմից սահմանվել է հենց գարնանը։ Այդ զատիկը հարությունը, ուրեմն, ինչպես է սահմանվել Եկեղեցու կողմից, ասենքն որ օրն է, որ նշանակում է այդ տարվա զատիկ, այդ տարվա հարության տոնը։ Ուրեմն, այդ ինչպես ասենք գարնանային գիշերահավասարի հետո եկող լիալուսնին հաջորդող կիրակի օրն է, ուրեմն նշանակվում հարության կամ զատկի տոնը, այսինքն պետք է հաշվի առնենք, ուրեմն գիշերահավասարը, այնուհետև գիշերահավասարին մոտ լիալուսինը, երբ որ լուսինը ամբողջանում է, և այդ լիալուսնին ամենամոտ կիրակի օրը։ Սա է, ասինքն մեխանիզմը, թե ինչպես է, ուրեմն, որոշվում զատկական օրը։ Եվ ահա, երբ որ զատկական օրը ըստ օրացույցի որոշվում է, ըստ այդում մնացած տոները դասավորվում են ամբողջ տարվա կտրվածքով։ Այսինքն զատիկ ինքը շարժում է ամբողջ տիսական տարին, իր հետ միասին տեղաշարժում է առաջ կամ ետ։ Սրա հետ են պայմանված շարժական տոները։ Եվ գիտենք, որ կան անշարժ տոներ, որոնք ուրեմն անկախ ամեն բանից իրենք անշարժ են և ամեն տարի տոնվում են նույն օրը, ասինքն դա կլինի Քրիստոսի ծննդյան օրը, հունվարի 6-ը, ավետման օրը, ապրիլի 7-ը, սեպտեմբերի 8-ը, Մարիամ Աստվածածնի ծննդյան օրը և նման այլ տոներ, որոնք իրենք անշարժ են։ Հաջորդ մեր հարցին դառնանք։ Կարող են ամուսնանալ քրիստոնյան և մահմեդական։ Իհարկե մենք չենք որոշում, ովքեր կարող են իրար հետ ամուսնանալ, քաղաքացիական օրենքը թույլ է տալիս նման ամուսնություններ, սակայն եթե մենք ուզում ենք ուղղակի եկեղեցու դիրքորոշումը այս առումով իմանալ, եկեղեցին թույլ է տալիս ամուսնությունը, սակայն չի օրհնում պսակը։ Այս դեպքում նույնադավան պետք է լինեն երիտասարդները, նույն հավատքին, դավանանքին պատկանող, որպեսզի քրիստոնեական եկեղեցին և նրանք իհարկե պետք է լինեն քրիստոնյա, մկրտված, որից հետո եկեղեցին կարող է նրանց պսակել, նրանց վրա պսակի խորհուրդ կատարել։ Սակայն, ինչպես ասացի, նրանք կարող են քաղաքացիական օրենքով իրար հետ ամուսնանալ, ուղղակի իմանալով, որ եկեղեցին չի օրհնելու իրենց պսակը։ Նաև ասենք, որ բարձություններ կան կապված նման խառը ամուսնությունների հետ, որտեղ հետագային այս ընտանիքի մեջ կարող են լուրջ խնդիրներ առաջանալ կապված իրենց դավանանքի հետ, իրենց կրոնական պատկանելության հետ։ Ինչպես և որ ուրեմն հոգևոր դաշտի մեջ պետք է դաստիարակվեն այդ ընտանիքում ծնված զավակները, որ եկեղեցուն պետք է հարեն կամ որ կրոնին պետք է հարեն նրանք, և ինչպես պիտի լինի այս հարաբերակցությունը այս ընտանիքի մեջ։ Ուրեմն այս պարագային շատ ողջունելի է և ցանկալի է, որ ամուսիններով լինեն նույն դավանանքին, որպեսզի այս խոչընդոտներից և այս խնդիրներից նրանք զերծ մնան, որտեղ նորից եմ ասում, սա մի ամբողջ կյանքի հետ է առնչվում և սերունդների հետ է կապված, դա անընդհատ ուրեմն բերելու է խնդիրներ, ծնելու է խնդիրներ և պրոբլեմներ։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք սա հասկանանք, գիտակցենք, ոչ միայն ուղղակի սահմանափակվենք նրանով, որ կարող ենք ուղղակի քաղաքացիական ակտով, օրենքով
գրանցվել եւ ամուսնանալ, այլ նաեւ հաշվի առնել հետագայում այդ կրոնական եւ հավատքի դաշտում ծագող հարցերը։ Կարդանք մեր հաջորդ հարցը։ Ինչպես մեծահասակներին պատրաստել մահվան։ Իհարկե մեր իրականության մեջ մանավանդ մարդիկ, ովքեր հավատքի հետ առատություն չունեն, քրիստոնյական մեր դավանանքի և հոգևոր կյանքի հետ չեն շփվում և իրենց կյանքը չեն կառուցում այդ հավատքի, այդ պատվիրանների վրա, և նրանց կյանքը պայմանավորված չէ այդ պատվիրաններով, իհարկե նրանք ամեն կերպ ջանում են, ձգտում են իրականությունը չներկայացնել կամ չպատմել, իրենց մեծահասակ հիվանդ մահամերձ հարազատներին, և ամեն կերպ փորձում են ինչ որ ձևով շրջանցել մահվան այդ խնդիրը, և իրենց տարբեր ձևերով փորձում են մխիթարել։ Իհարկե սա չի կարող նրանց մխիթարել, մենք կարծում ենք, որ յուրաքանչյուր մարդ, որ արդեն մոտ է մահվան, մերձի մահ է, նա մեծ մասամբ գիտակցում և հասկանում է, որ նա ուր որ է պիտի մահանա, և պետք է նրան ուղղակի քրիստոնեական տեսանկյունից ճշմարտությունն ասել, սակայն ոչ թե ուղղակի մահվան մասին խոսել, ինչ-որ հուսահատական խոսքեր ասելով նրանց, որ մարդիկ հուսահատվեն և այդ հուսահատությունը բերի նրանց իսկապես ծանր կացության հոգեկան և հոգեվարքի լուրջ խնդիրների ծանր ապրումների, որը ոչ միայն կվնասի այդ մահամերձ հիվանդին, այլ նաև ընտանիքի անդամներին և հարազատներին։ Պետք է ողջ ճշմարտությունն ասել, այսինքն այո, մարդը մահանում է, սակայն մահը վերջը չէ, պետք է ողջ քրիստոնեական ճշմարտությունն նրան ասել, որ այո, Քրիստոս Անդրանիկը, որպես առաջին օրինակը մահացավ, և ինչպես ինքն էր ասել, այնուհետև երեք օր հետո, երրորդ օրվա մեջ նա հարություն առավ։ Եվ այդ մարմինը, մարդկային մեր բնությունը, համբարձվելով բարձրացրեց երկինք և ուղղակի բոլորիս հասկացրեց, որ մեր բնակության վայրը, բոլորիս բնակության վայրը այստեղ երկրի վրա չէ, այլ երկնքում է Աստծո արքայության մեջ, այսինքն այն կորսված դրախտի մեջ, որ ժամանակին մենք կորցրել ենք։ Ուրեմն այս կատեգորիայի մարդկանց, ովքեր մահամերձ են, եթե ինքները չեք կարող նրանց սփոփել, չեք կարող գտնել անհրաժեշտ բառերը նրանց սփոփելու համար, պետք է կանչել, կանչել հոգևորականների, կանչել քրիստոնյա մարդկանց, ովքեր կարող են այդ ողջ ճշմարտությունը հաղորդել ձեր հարազատներին, որպեսզի նրանք հասկանան, ոչ որ մահվամբ նրանք չեն վերջանում, չի ավարտվում նրանց գոյությունը, և նրանք իսպար չեն վերանում, այլ մահը միակ ընթարթ է, որին հաջորդելու է արդեն իրենց հանդերձյալ երկնային կյանքը, և լավագույն ես նրանց պատրաստել, այո, որովհետև երկնքի արքայության դռները կբացվեն միայն ապաշխարությամբ, այսինքն նրանց հասկացնել, որ նրանք կարող են այդ կարճ ժամանակ օգտագործել ապաշխարության համար, եթե մկրտված չեն, մկրտվեն և այդպիսով պատրաստվեն հավիտենական կյանքին, տիրոջ հետ հանդիպմանը։ Այսքանով բավարարենք, սիրելիներս, և հաղորդություն ցանկանանք Արցախ և Հայաստան մեր աշխարհին և մեր հայրենակիցներին։ Մնաք բարյավ։ Այսօր